Հայաստանյան ավտոշուկան համալրվում է, սպառողին ներկայացվում են էլեկտրական և հիբրիդային շարժիչներով ավտոմեքենաներ, որոնք միավորում են բարձր հզորությունն ու թվային նորարարությունները։ Ասիական արտադրության ավատրը այսուհետև նաև մեր երկրում է։ Հայաստանում բացված ցուցասրահում ներկայացված է Ավատր մակնիշի մոդելային շարքը 4 տարբերակով։ Ավտոմեքենաներն աշխատում են բարձր տարողությամբ էներգակիրների միջոցով, որոնք կարող են ապահովել մինչև 1200 կիլոմետր երթուղի մեկ լիցքավորմամբ։ Մեքենաներն ունեն նաև վերահսկման և անվտանգության համակարգեր, ապահովելու կայուն երթևեկություն անգամ դժվարանցանելի ճանապարհներին։ VG Motors-ը ստանձնելով Avatar բրենդի պաշտոնական ներկայացուցչի դերը շարունակում է ընդլայնել չինական ավտոարտադրողների ներկայությունը Հայաստանում։ Այս մեքենաներն արդեն իսկ հասցրել են հետաքրքրություն առաջացնել գնորդների շրջանում։ Մինչև վաճառասրահի պաշտոնական բացումը գրանցվել են առաջին գործարքները։ Մինչև մեքենաները ներկրելը մենք իրագործել ենք իր տեխնիկական սպասարկումը, այսինքն իր ամեն ֆունկցիոնալ, որը աշխատում է Չինաստանում կամ աշխարհում, աշխատում է նաև Հայաստանում, սկսած իր ավտոմատացված պարկինգից մինչև ավտոմատացված մեքենայի վարելությունը առանց վարորդի։ Ինքը լրիվ Հայաստանում աշխատում է իր ծրագրերով, իր հետ սպասարկումով հենց Չինաստանի կողմից։ Ըստ կոմպլեկտացիաների ամեն մեկը իր հագեցվածությամբ տարբերվում է։ Օրինակ հիբրիդային շարժիչով մեքենա ունենք, որի մեքենայի հեռավորությունը վարման թույլ է տալիս 1200 կիլոմետր անգամ վարել։ Տվյալ մեքենաները հանդիսանում են բարձր կարգի մարտկոցներով մեքենաներ Կատլ ֆիրմայի, դրանք համարվում են ժամանակակից ամենալավ մարտկոցները։ Ավատար ընկերությունը իր գործունեությունը սկսել է 2018 թվականին և կարճ ժամանակում հայտնվել համաշխարհային ավտոարտադրողների ուշադրության կենտրոնում։ Բրենդի ռազմավարությունը հիմնված է էլեկտրական շարժունակության նոր չափանիշների ստեղծման վրա, շեշտադրելով ինժեներական լուծումների զարգացումն ու տեխնոլոգիական առաջընթացը։ Էդուարդ Պողոսյան, Զոհրաբ Քարամյան, Ժամ լրատվական։